հայրենակիցներ, մենք հավաքվել ենք այստեղ, որպիսի մեր բողոքի ձայնը հայտնենք Հունգարիայի կառավարությանը, որ անարգելով միջազգային օրենքներն ու բարոյական սկզբունքները ծախվեց նավտադոլարներով բողոքված ադրբեջանական բռնատիրությանը եւ հայ սպային դաժանորեն կացանահարած ստահակին հանձնեց ադրբեջանին։ Հայ ժողովուրդը մեկ անգամ եւս համոզվեց, որ քաղաքակիրթ արևմուտքը եւ ժողովրդավարական գաղափարներ դավանող միջազգային կառույցները իրենց սկզբունքները պատրաստ են պետք եղած պահին փոխանակել քայլուղով, աչք փակելով յուրաքանչյուր օժրագործության վրա, շնորհակալություն հայտնելով մեր կողքին կանգնած բոլոր արտարամիտ հունգարացիներին, մենք ասում ենք ամոթ Բուդապեշտում նստած անբարոյական քաղաքական գործիչներին. Ամոթ! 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 Այսօրերին, երբ հայ ժողովուրդը տանում է Արցախի անկախության տարելիցը, մեր ճշնամիները մեկ անգամ եւս փորձում են ոտնահարել մեր ազգային ինքնորոշությունը եւ մի նոր հարված հասցնել հայությանը։ Նրանք շարունակում են վարել նույն հայատյաց քաղաքականությունը, որ արդեն 10 դար շարունակական իրականացնում են Հայաստանի եւ հայ ժողովրդի դեմ, մեկ անգամ եւս ապացուցելով, որ իրենք ոչ շղջացել են իրենց կատարած ողջագործությունների համար եւ ոչ էլ մտադիր են փոխել իրենց պահվածքը։ Ընդ հակառակը, նրանք ավելի են խանդավառվել, անպատիժ մնալուց եւ ամեն օր նոր սպառնալիքներ են հնչեցնում Արցախի եւ Հայաստանի նկատմամբ։ Դա մեզ մեկ անգամ եւս ապացուցում է, որ թուրքը չի փոխվել եւ նա հասկանում է միայն մեկ լեզու, դա ուժի լեզուն է, եւ մենք նրա հետ պետք է խոսենք միայն ուժի լեզվով։ Այո։ Մեզ համար պարզ է, որ մենք չենք կարող բարեդրացիական հարաբերություններ ունենալ մի երկրի հետ, որտեղ ազգային հերոս է դասվում Ռամիլ Սաֆարովի նման բախկոտ եւ դաժան մարդասպաններ։ Մեզ համար պարզ է նաեւ, որ հայությունը պետք է զգոն լինի, որպիսի կասեցնի ադրբեջանական ոտնձգությունները Հայաստանի եւ Արցախի նկատմամբ։ Մենք մեկ անգամ եւս կրկնում ենք, որ Արցախը երբեք չի եղել եւ երբեք չի լինելու Ադրբեջանի կազմում։ Ինչպես 20 տարի առաջ, այնպես էլ այսօր հայությունը կանգնած է Արցախի կողքին եւ պահանջում է, որ միջազգային հանրությունը անհապաղորեն ճանաչի Արցախի անկախությունը։ Ճանաչում! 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 Մեր պահանջները դրանով չեն սահմանափակվում։ Մենք ասում ենք ոչ Ադրբեջանի հակահայկական քաղաքականությանը եւ պահանջում ենք, որ Հայաստանը մերժի այդպես կոչված մադրիդյան սկզբունքները եւ հրաժարվի որևէ զիջումներից ազատագրված տարածքների հարցում։ Մենք ասում ենք ոչ միջազգային հանրության անտարբերության ու պահանջում ենք, որ նրանք գործնական քայլերի դիմեն մարդասպանի արդար պատիժը իրականացնելու համար։ Մենք ասում ենք ոչ Հունգարիայի կառավարության ամբողջնաշար եւ ամբարոյական քաղաքականությանը եւ պահանջում ենք, որ նրանք չեղյալ հայտարարեն այս գործարքը եւ ներողություն խնդրեն հայ ժողովրդից։ Այո։
Safarovi եւ Ալիևի նման բոլոր մարդասպաններին։ Եվ զգուշացնում ենք իրենց, որ եթե նրանք շարունակեն այսօրվա քաղաքականությունը, մենք նրանց մեկ անգամ եւս ծնկի կբերենք, ինչպես դա արեցինք 1994 թվականին։ Ազատ, անկախ, ելմիացյալ Հայաստան։